Հրետանային միջոցներից կրակը ցամաքային պայքարի հիմնական տարբերակներից է, սակայն միայն խելացիորեն ծրագրված ու ճշգրիտ հաշվարկված կրակը կարող է կատարել մարտական խնդիրը։ Մեր հրետանավորները նախ տեսականորեն են ծանոթանում պատերազմի Աստծո հրետանու հետ, գրում են, սովորում դասերը, պատասխանում հրամանատարների հարցերին, հետո միայն հնարավորություն ունենում այդ ամենը կիրառել գործնականում։ Տեսականից գործնական ամիսներ է տևում, բայց մեր հերոսը կփորձի 2 օրում տիրապետել մասնագիտությանն ու մասնակցել մարտական կրակով ստուգարկին։ Ողջունում եմ բոլորին, այսօր շատ հետաքրքիր օր է սպասվում, կուրսանտների հետ անցկացվելու է դաս, հիմնականում ինձ սովորացնելու են D30 հրանոթից կրակել, դրանից հետո գնալու ենք կրակելու, շատ հետաքրքիր է ինձ համար, իդեպ, ես այսօր առաջի անգամ եմ հակել համազգեստ, ասեմ, որ ես շատ մրսկան եմ, բայց այսօր չեմ մրսում, չնայած եղանակին, տաք է, հարմարավետ է, ինձ դուր է եկել, մի խոսքով մնացեք մեզ հետ, շատ հետաքրքիր օր է սպասվում։ Հարգելի կուրսանտներ, մենք այսօր ուսումնասիրում ենք D30 հաուբիցը, D30-ը նախատեսված է հակառակորդի կենդանի ուժի և կրակային միջոցների խոցման համար, հակառակորդի տանկերի, զրահապատ մեքենաների խոցման համար, դաշտային կարուսների, դզոտների, առաջինական կարուսների ավերման համար։ Հրետանային լսարանում 4-րդ կուրսի կուրսանտներն են, նրանց հետ է երջուհի Հրիպսիմեն Հավասարդյանը, Ռիպին։ Հրետանավոր դառնալու առաջին քայլերն են անում, հրետանու հրաձգություն և կրակի կառավարում առարկան են սերտում, սա հրետանավորի այուբենն է։ Կուրսանտ Հավասարդյան, խնդրեմ D30-ի մոտ։ Ուսումնառության տարիների ընթացքում մեր կուրսանտների ձեռք բերած գիտելիքները հնարավորություն են տալիս նրանց վստահորեն շահագործել հրետանային միջոցները, նրանք հստակ գիտեն դրա կառուցվածքը, զինամթերքի հետ վարվելու կանոնները։ Ես ուշեղ եմ։ Այսինքն ես 10 մետրի վրա եմ, թե հա, իսկ ինչի՞։ Դե վնասվածքներից խուսափելու համար։ Հասկացա։ 50, մի քիչ մի վերքը։ Всё. Всё стало. 30-0. 30. Всё, 30-0. Կուրսանտ Նավասարդյանը հնարավորություն ունի ստացած գիտելիքներն ի ցույց դնել արդեն գործնականում, դաշտային պայմաններում եւ զորավարժանում հրետանու մարտական կրակի կիրառմամբ։ Զորավարժանի այս հատվածում հրետանավորներն են եւ արդեն հրետանավոր Ռիպին։ Այսօր լսարանին փոխարինել է զորավարժանը։ Ժամանակն է երթով դուրս գալ կենտրոնացման շրջան ու զբաղեցնել մարտական կրակի համար նպաստավոր բնագիծ։ Սկսված առավոտվանից շատ հետաքրքիր օր է սպասվում մեզ։ Այստեղ հիմա ամեն ինչից հարց ու փորձ եմ անում։ Հետաքրքիր արդեն կրակել եք։ Առաջ անգամ եմ կրակելու։ Հոսքով, այն ինչ, որ ես հիմա զգում եմ, ես չեմ կարողան արտահայտեմ, շատ հետաքրքիր է ամեն ինչ, ընթացքում էլի կխոսանք։ Պարտադիր է, որ անձնակազմը հստակ տիրապետի իր առջև դրված խնդրին, ունենա ոչ միայն մասնագիտական բարձր գիտելիքներ, այլև ամուր կամքի ուժ, համբերատարություն ու հավասարակշռություն։ Անհրաժեշտ է խելացիորեն ծրագրավորել ու ճշգրիտ հաշվարկել, որպեսզի մարտական խնդիրը կատարվի։ Նշանաթիվ 230. Նշանաթիվ 230. Մակարդակ 2910. Մակարդակ 2910. 320 ուղղել բուսոլին։ Պատրաստ է։ Չի կրակել, այսօր դաշը տղեկը ասացին, որ ոչ մեկ չի կրակել սրանից։ Սիրտս դղրդում ասենց, չի գիտեմ, չեմ կարա ասեմ, ձերքերս դողում է հիմա։ Ոնց էր տղեկ։ Գերազանց։ Մերսի։ Շարքային Նավասարդյանը եկանացեց մարտական կրակոց D30 հաուբիցից, և մեզ տեղեկացրին դիտարկման կետից, որ իր արձակած կրակոցը դիպել է
Նշանակետի, նշանակետ ամբողջությամբ խոցվել է։ Շնորհավորում եմ ես շարքային ավասարձին առաջի քրակոցի կապակցության եւ ռազմական մկրտություն աստանում շարքային ավասարձյանը։ Շնորհակալություն, որ սովորեցրեցիք, թույլ տվեցիք կրակել, շատ-շատ շնորհակալություն։ Ընտրեմ։ Երկու օրվա մեջ անմոռանալի տպավորություններ ստացա։ Ես անպայման էլի կգամ, եթե հնարավորություն լինի, մեծ հաճույքով էլի կկրակեմ։ Ինձ համար ադրենալիներ, հայկական բանակ առաջ։ Գործնական պարապմունքներ ու դաշտային ելքեր կարելի է ենթադրել, որ հրետանավորի համար ամենալավ լսարանը զորավարժարանն է։ Ամենավառ հուշերը կապված առաջին մարտական կրակի հետ։ Կուրսանտական նստարանից զորավարժարան տանող ճանապարհի միայն մի քանի ժամներ սա, որն էլ պատվով անցավ մեր հերոսուհին, երգչուհի Ռիպին։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ